Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Գնա ձեր ոչտ։ Ինչի՞։ Ես ռազմականից եմ գալու։ Ռազմականից։ Հա։ Դու առհասարակ հանգստի ժամին որտեղ ես լինում։ Թեյարանում։ Մի շաբաթ առաջ ֆիզերապարակի կողքով անցնում էի, կոսած սերժանտը, պրշտունը։ Պալապեկետ ինչ-որ կոնֆլիկտի մեջ էր։ Լսի Դանելյան, եթե 5 րոպեից արջումը չներկայացավ, փախուստ եմ տալու։ Հասկացա՞ր։ Սուսիկ ջան, երեք աշտան ռեշտուն եկելա Թեյարան։ Երեք։ Պտի ասա, բայց ի՞նչ կա ասելու, ոչ մի բան չկա ասելու։ Այս ասեմ, եկա մտի մոտը խոսեմ։ Մինաս չէ էլի պեչի դու մտնես։ Որ Մելիքսեսյանը իմացել էլ ոչ մի բան չի փրկի։ Կուզես երտաս կուբախտ, հա։ Չէ, ով կուզի։ Բայց ո՞ւքես մենակ չի թողելու։ Գազ։ Ազատ։ Ուր էիր։ Մենակ չաս է զորամասում էիր։ Պարոն Մելիքսես։ Դու Մինասյանի հետ դուրս ես եկել զորամասից։ Արտյոմը իմ հետ է եղել Մելիքսեսյան։ Ո՞նց քո հետ էր։ Դե հետս տարել է էլի։ Բան չեմ ես նոր իմանում դրա մասին, Վարդանյան։ Այդ Վաշտի ավակը առանց Վաշտի հրամանատարին տեղակ պահելու սերժաններին տանում ա դուս։ Դե չհասցրիք ես տեղակ պահել։ Հետո գամ կխոսանք։ Լավ, արի Վարդանյան, սպասում եմ։ Արտյոմ, Մելիքսեսյանի մոտ ես հենց դուրս եկա։
անմիջապես կներկայանաս։ Լսում եմ։ Չիմանաս, թե սենց հեշտ պրծնելու ես։ Թույլ կտակ, պարոն Մելիքսեթյան։ Արի։ Տենցած է Վարդանյան, նախ ես խիստ կասկացում եմ, որ ինքը քո հետ ա եղել, ու եթե հանկարծակի քո հետ էլ ա եղել, ես պետք է նախորդ իմանայի դրա մասին, մինչև իրան դուրս տանելը, չգիտես որ տենց ա կարգը։ Նախ որ ինձ հետ ա եղել, հաստատ, որովհետև ես եմ իրան բերել հասցրել Զորամաս, ինչ ունեմ խապելու։ Հետո կներես, չհասցրիք ես, նախազգուշացնեմ, բայց շատ արագ ստացվեց, գործ կար։ Մի րոպե։ Ավագրեցան Մելիքսեթյան։ Ապավենի հետ։ Ճիշտ այդպես։ Լսում եմ։ Լավ, հետո կխոսենք Վարդանյան, Պշտիկյանի մոտ եմ։ Վերջը ինչ պարզվեց։ Դելը ոչ մի բան պարզ չի։ Վա ինչ էր Բալաբեկ անունը տվել։ Չգիտեմ։ Ատամունի էլի։ Բալաբեկին էլ կասեն խես տենց բաները։ Բայց հաստատ մի բան եղել է, հա Ռշտում։ Ես ոչ մի բանը չեմ արել իրան։ Բաբշե աշխատում եմ իր հետ չշփվեմ։ Ինքն է անընդհատ ինչ որ քայլեր անում, որ բռնեմ գլուխը ջարդեմ։ Անտոնն էլ հաստատել է, հա որ դու ես իրան ծեծե։ Հա։ Գրել էր թե իբր տեսել է ոնց եմ մտել ննջարան, դուռը փակել, գոռացել Բալաբեկի վրա։ Անտոն! Հալավ դու գործուն ես։ Դու ինչը գործուն եմ։ Անտոն! Բայց չպարզենք պատճառը։ Անտոն! Հեսա եկավ, Ռշտուն ջան։ Ասալը տենակ էդ ինչ ես արել, արա։ Օպե ինչ եմ արել։ Ինչ ես տենց ցուսմունք տվել։ Դու տեսել ես, որ ես Բալաբեկին ծեծում եմ։ Հա։ Խոս Անտոն, որ ինչ ես տես բան գրել։ Դու հերիք չեմ է ներվել ուտե, կարա։ Ինչ արա, խոս Անտոն, խոսա։ Թողի։ Դու իսկականից դու ել են Բալաբեկն ծեծվելու տեղ ունեք, արա բռնելը երկուսից գլուխը ջարդեմ։ Ինչը չեք թողում հանգիստ ծառեն գնանք տներով, արա։ Արդեն թող գնա, մեկը սրանից բան չես գրա իմանաս։ Բալաբեկը ասել է ցուսմունք դուր, ես էլ տվել է։ Ընկերոջը ասել է։ Հա Անտոն, ոպե ինչ եք ուզում ինձ անից։ Արա չտամ սատկացնեմ սրան։ Գնա, գնա Անտոն, շարից փորձանքից հեռու գնա։ Մտածի ինչ ես խոսում։ Արա լսան լեզուն արա։ Դո սրան նմաններից պետք է հեռու մնալ։ Լինում է հեռու մնալ։ Բանակումը դու չես որոշում մեծ շփվես, ուզես չուզես կող կտեն։ Արդյոմ, ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի, թե ինչ պատճառով ես դուրս եկել։ Բայց հույս չեմ փախրել Զորամասից, պարոն Վարդանյան։ Բայց ի՞նչ ես արել։ Որ փախտային այստեղ կգնայի, որ չեն գտնի ինձ։ Գործ կար դուրս եմ եկել, հետո էլ եկել եմ Զորամաս։ Հիա։ Տենց է, հա ուրեմն, երբ գործ ունենաս դուրս ես գալու, տենց է ձևը։ Ոչ մի կերպ։ Փոխանակ ամաչես արածի համար, ասես էլ չի կրկնվի։ Թե որ հրամանատարին չեմ զեկուցել, առիթավորվել ես։ Ոչ մի կերպ։ Նստի։ Արտյոմ, եթե մեկ էլ առանց թույլտվության Զորամասից դուրս ես եկել, կաշիդ կքերթեմ։ Հավատական եմ Արտյոմ։ Ինձանից ուժեղ չլնես։ Վարդանյանը ըլնի այս Վաշտի ավակը, ու ինչ որ մեկը կարգ խախտի, հետ իմանա։ Հասկացանք։ Ընկերոջը չես ուզել մենակ թողես, գնա ատում եմ։ Բայց կարգը մնում է, կարգ։ Գոնե հասկացար, ինչի չեմ պատժում։ Որովհետև նոր ես, որպես ջոկի հրամանատար, դեռ կայանալու տեղ ունես։ Ես չեմ ուզում, որ զինվորներիդ մոտ թուլանաս։ Հրամանատարը պետքա չսխալվի։ Չէ, Մելիքսեթյան, Բալաբեկի հետ Ռշտունը կոնֆլիկտ չի ունեցել։ Բալաբեկի հետ Ապավենն է կոնֆլիկտ ունեցել, քո զինվորը։
Երբ պարոն փոքրնդապետ։ Ինձ էր թվում էր դուք ասես, թե երբ։ Երեկ, հանգստի ժամին։ Ասա թող ներս գա։ Լսում եմ։ Արի ապավեն։ Պարոն փոքրնդապետ, Շարքային Ապրեսյանը ներկայացավ ձեր ժամանով։ Ապրեսյան ապավեն։ Երեք ճաշից հետո առաջի Վաշտից քիչ հեռու քո Բալաբեկի մեջ վիճաբանություն է եղել։ Մնացածը դու պատմի։ Բայց մենք խառնվել ենք իրար, ասինք ես ակես տարան փագի։ Դու ես ինչի պիտի դրան խփեմ։ Երեկ որ կայրած խոսմենք, դա չհայնացած ասիր, հեսա գնում եմ տփեմ, տենց մտածեցինք։ Ախր իրան շատ վատ է պահում։ Շարքից միշտ ուշանում է։ Իրա պատճառով միշտ խոսակցություն է գալի ին վրա։ Ներվերս խախտվել էր։ Տակածած էի դրա մարը ասացի բռնել եմ տփեմ։ Դո լավա դրան չես կպել այ ախպեր։ Դո այն այն ապավենին նիմա է կանչի շտապ։ Պարզվում է դա այդ Բալաբեկի թեմա բանա ունեցել։ Դե դրանից հետո տոններս մի քիչ բարձրացրինք։ Բայց թե իրար չեն խփել, պարոն փոխգնդապետ։ Ձեր վիճաբանության պատճառը ո՞րն էր։ Դե դες կոնկրետ բան չի եղել։ Ավելի վատ ձեր համար։ Ասում ես սրտովդ էր։ Ինչը։ Զրուցը։ Իտոգում էլի նենց եղա, ոնց որ Մինասը ուզում էր։ Որովհետև տղան ճիշտ է։ Վայ հրաչ հրաչ, ես ուր ես ասե արա։ Գողական ես ուզում էդ ասելի։ Քիչ արա, բայց քեզանով արա։ Էդ է ճիշտը։ Երեկ մեկ այսօր երկու արդեն մարդ ացեցում, հա՞։ Ինչ որ վիճաբանություն է եղել, բայց դե ապավեն ասում է, որ ինքը չի ցեզել Բալաբեկին։ Ուֆ, չեմ հասկանում այս ինչ պատմություն է։ Հավաք լեզնել Մելիքսեցյանը լսում եմ։ Մելիքսեցյան, Վաշտը պատրաստ լինի, որ մի քանի ժամից լրագրողներն են գալու։ Հարցազրույց եք տալու։ Լավ, պարոն կապիտան։ Այս պահին մենակ հարցազրույցն եմ ես պակասում։ Լրագրողներ են գալու։ Հա, ասաթող Վաշտը պատրաստ ունի։ Մեզ ձեր են հարցազրույց վերցնելու։ Դե ինչ իմանաս, հնարավոր է էլի։ Դու էլ պատրաստվի Վարդանյան, որ իմանաս ինչ ես խոսում։ Ես միշտ էլ պատրաստ եմ։ Հա, ես այդ հարցազրույցների ժամանակ մի տեսակ լարվում եմ։ Սա խառնում եմ իրար, չեմ հասկանում ինչ եմ խոսում։ Ես դու գրի որ հիշես։ Եհո, ինձ մոտ չեմ կարդալու։ Եվ ոք ես ասում միաս մոտ կարտաս ես, ուղակի որ մտքի հետ գերում ես, հենց ավել լավ ես էլ հիշում, ես նենց եմ անում։ Այս հիմա։ Խնդրեմ։ Ինչ-որ տեղ եք շտապոն։ Հա, պետք է դպրոց գնամ, երեխաներին լուսանկարեմ։ Իսկ կարամ ես ձեր հետ գամ։ Ոչ։ Հաջողություն։ Շատ ուրախ եմ։ Մեր ժամասում զինվորը իրեն զգում է ուժեղ ու ապահով, որովհետև սպան միշտ իր կողքին է։ Դժվարության պահին սպան իր հոգատարությամբ, իր ծնողական սիրով սատար է կանգնում զինվորներին։ Սննդից չենք բողոքում, հիմա ավելի է կարգավորվել։ Բոլոր պայմանները ստեղծել ենք, որ զինվորները իրենց լավ զգան։ Հասարակության հետ կապը միշտ պահպանում ենք, ամեն ինչ անում ենք, որ զինվորները առողջ ու ամենաս հասնեն տուն։ Շատ լավ։ Ավայ շուխուրներ անում։ Արա դա չգիտես, որ էտի շարը ի՞նչ գործ ունեք դրա այդ արա։ Ինքն է սկսել։ Եկավ թարս-թարս նայելով անցնում էր, կանչի ասի էտի ձև ես նայում, սկսես լեզվին տալ, ուտենց սկսվավ էլի։ Արա դա խելոք մնացեք էլի արա։ Ձեզ էլ մտած ցտից բան ապեք, չէ՞ որ իար ուտեք։ Արա լավ փով դրան ծեծեց։ Հեսա կարող է մի քիչ էլի մեզ շտապիս կանչեն, ասեն դուք եք ծեծել։ Нет, братан, не хочет она со мной общаться. Да, в принципе, правильно делает.
անցանոց զինվոր եմ, խի պիտի շփվի որ։ Չէ, դա կար, եթե իրոք դուրս եկել ա, դնչու չանձնու ես։ Դե հա, վնեշնյան ամ ներայեցը, բայց պիտի շփվենք, որ ես իրան ճանաչեմ։ Դե ուրեմն ինչ որ մի հատ նոր առիթ ա պետք մանգալ հանդիպման համար։ Դե այդ նկարների պա կոպիաների արեցինք տեսնողը էլ ինչ առիթ։ Այդ նկարների հետ կապված մի հատ ավելի կարևոր հանդիպում ա պետք կազմակերպել։ Ինչո՞ւ մտածենք։ Ես կասեմ, որ ստեղ թույն ձևի ծառայում ենք, հա, որ ծառայությունը տղու համար է, հա, ու բոլորն էլ պիտի ծառայեն։ Աղջկեքն է բոլոր տղաները։ Ասում եմ, բայց ինչ լավ կներ չէ, որ աղջիկներն է ծառայեն։ Հա, չէ։ Ոտքի, զգաս։ Ազատ, ազատ։ Ասում ես լավ կներ, որ աղջիկները ծառայեն։ Էլ ինչ կուզեիր։ Քաջի, որ քեզ հարցնեն, դուրա գալիս քեզ ծառայությունը, ինչ կասես։ Կասեմ ճշմարտությունը։ Իսկ որն է ճշմարտությունը։ Դե կասեմ, որ սպայից է կախված։ Այսինքն, եթե զինվորը ինչ-որ սխալ բան անում, ու սպան ասման նորից արա, որ ուղղվի, կամ հանում վազացնում է, որ կոպվի, այդ սպան վատն է, չէ՞։ Իր հետ չի կարելի ծառայել, չէ՞։ Ոչ մի կերպ։ Եթե արժանապատվությունը չի կպնում, եթե պաշտոնը չի չարաշահում, այդ սպայի հետ կարելի է ծառայել։ Հիմա դու գոհ ես, որ իմ հետ ես ծառայում։ Այդ արդեն լրագրողին կասեմ։ Լավ, ոնց կուզես։ Ժան, դու ինչ կասես։ Պայմանները բավարարում են նորմալ ծառայելու համար։ Դե ես կասեմ, որ պայմանները ստեղծված են, հա, զինվորի համար, ու մենք ստեղ մեզ զգում ենք ինչպես մեր տանը, հա, սնունդը արտակարգ է, ու ես մի թեթև գիրացել եմ։ Արի դու թող քո հետ ուրճացրած բաները։ Մեզ տպավորություն չենի, որ մենք ձեզ սովորացրել ենք, թե լավ բաներ ասեք։ Հարցերին կպատասխանեք անկեղծ։ Բայց նա եկա չափերը չասնեք։ Ռազմիկ, գնայմ սենյակ, սեղանին հայրենասիրական բանաստեղծություն ներկա։ Բերեք սովորեք, որ հարցազրույցից հետո պետք է ասեք։ Լսում եմ։ Զինվորին չես իմ սերժանտին վարկաբեկել։ Աշտոյան ռշտունն է քեզ ծեծել, որ իր անունն ես տվել։ Խոսա թե չէ, հենց հիմա մեկ ու սրանք ուղարկեմ։ Պարոն գնդապետ, ես մեղչում եմ, ինձ ստիպել են, որ ես ես քայլին գնում։ Ինձ կոնկրետ բան ասա, հերիքա ինչքան խաղացիր, ով ա ստիպել։ Ինձ առաջի Վաշտի Արամն ա ծեծել։ Բա ինչի Արամը դարավ ռշտում։ Հետո էլ իմացանք ապավեն նա։ Ես խաղում այդ տղա։ Հեն Անտոնին էլ եմ պազժելու, սուտ ցուցմունք տալու համար։ Շարնակի։ Ինձ Արամն ա ծեծել ու ասել ա, որ ռշտունի անունը տամ։ Ինչի։ Իրանց մեջ ինչ-որ կոնֆլիկտ կա ու ուզեցել ա այդ ձևով պատժի։ Բա դու ինչի համաձայնվեցիր։ Ինքը ինձ սպառնաց, ասեց… Վերջ։
Մեր զորամասում զինվորն իրեն զգում է ուժեղ, ապահով, որովհետև սպան միշտ իր կողքին է։ Դժվարության պահին սպան իր հոգատարությամբ, իր ծնողական սիրով սատար է կանգնում զինվորին։ Սննդի չենք բողոքում, հիմա ավելի է կարգավորվել։ Բոլոր պայմանները ստեղծված են, որ զինվորը իրեն լավ զգա։ Հասարակության հետ կապը միշտ պահպանում ենք, ամեն ինչ անում ենք, որ զինվորները առողջ ու անվնաս տուն հասնեն։ Ես չհասկացա, ես պատվերա, ես չեմ ուզում ես ասում։ Ես էլ չեմ ուզում։ Խոսքի ազատությունը տենց ճգնաժամի մեջ է, ինչ նշանակում ես ամեն ինչ։ Լավ է էլի, ինքը իր ահմանը ստել գրել է ու ուզում է հմի, ըստի մենք այդ նույնը ասենք։ Բայց ես չի, չէ տես բան գրելը։ Դու էլ մի պաշտպանի, էյ, դուրըք։ Բա մարդը գրել է, որ ակուղատնի, գրագետ, խելացի, գնանք ասենք, դուք էլ ես բան եք անում։ Է, այո, մակապարտես չի, ես էդ հաստատ չեմ ասելու։ Դե կգնաս կասես, որ չեմ ասի։ Հա կգնամ ու կասեմ, ես չհասկացա, չունենք խոսքի ազատություն։ Աչքիս Մելիքսեցյանը մտածել է, որ տղեք համբախ զամբախ խոսալու են, ասել է գրեմ տամ, թող նույնը ասեն էլի։ Ես ինչ պետք է, էդ էլ կասեմ, ով ուզում է թող էդ գրածը ասի։ Ես կասեմ, պահ։ Բա որ դու չասես էլ ով պտի ասի։ Դուք էլ պտի ասեք։ Հոպլը յաբա։ Բա ուզում եք ժղայնացնենք տղուն։ Դե կներես էլի, նենց է որ մենք էլ մի քիչ ոսկե ազատություն ունենք։ Լսում ենք, զինվոր։ Ես իրան չեմ ձեցել, պարոն գնդապետ։ Դուք չեք պատկերացնում, թե ես ձեզ ոնց եմ պատժելու։ Զինվոր, դու Բալաբեկի հետ ինչ գործ ունեիր։ Պարոն գնդապետ, ինձ կներեք էլի։ Ասա, որ իմանամ ինչ անեմ։ Պարոն գնդապետ, ես իրան չեմ ձեցել, բայց ես եմ ասել, որ Ռշտունի անունը։ Դրամաբանությունը ո՞րն է։ Դու չես ծեցել, բայց դու ես ասել, որ Ռշտունի անունը դա։ Ինչի համար։ Ինչի համար, զինվոր։ Ռշտունի հաշիվներ ունեի։ Որոշեցիր այդպես հաշիվներդ մաքրեիր, հա։ Թույլ կտաք, պարոն գնդապետ։ Ճիշտ այդպես։ Իսկ ինչի համար Բալաբեկը քո ասածները իրականացրեց։ Ռշտունին զրպարտելու իմաստը ո՞րն էր։ Պատասխանի։ Ես իրեն փող եմ տվել դրա համար։ Ի՞նչ։ Մեսուն եք ասել, Բշտիկյան։ Բարոյան, ի՞նչ է նշանակում փող եմ տվել։ Հիմա ո՞նց ես չպատժեմ նման զինվորներին, ո՞նց չուղարկեմ մեկուսարան։ Ասա, ով ա ծեցել Բալաբեկին, զինվոր։ Դրսում են ծեցել, պարոն գնդապետ, ստեղ չի եղել։ Բշտիկյան, ուղարկում ես մեկուսարան, իրան էլ Բալաբեկին էլ։ Դուրս կորի։ Լսում եմ։ Բարոյան, ինչ է կատարվում քո բաշտում։ Ինչ չէինք լսել, լսեցինք, ո՞ս թե փողա տվել։ Պարոն գնդապետ, ես կարծում եմ, պետք է նորից հարցակննել։ Կարող է Բալաբեկն է փող ուզել ու սխալ ինֆորմացիա է տալիս։ Ինչ կապ ունի Բալաբեկն ա ուզել, թե քո զինվորն ա առաջարկել։ Ինչ կապ ունի։ Ես ի՞նչ մարդկային տեսակներ են, ես չեմ հասկանում։ Փորձում եմ դաստիարակել, պարոն գնդապետ։ Ուրեմն ավելի շատ պետք ա փորձել, Բարոյան, շատ շատ։ Դու ինձ զարմացրեց, Բարոյան, քեզանից չէր։ Հիմա ինչ, հաստատ Մելիքսեցյանը ասել է, որ ես սովորենք։ Հա, վայ, հենա տղեկից հարցրու։ Բարա, դե տես ո՞նց կլիանը, սա նույն բաները ասել չեմ ջոգում։ Դե երևի ուզեցել է, որ տես լավ բաներ ասվի էլի։ Հա, բայց ոչ նույնը, հիմա տես ինչ ենք անում, նայ ո՞նց կա, լեսի վեկալ, գրի, ստեղն ես լավ ա, գրի, ստեղն ես լավ ա, որ չենք ուզում տուն գանք, ստեղն ենց… Է, ես ինչ ես ասում, Վարուշ։ Հա, դե արդյոք ո՞նց կլի սենցի, սա նույն բաներն են ասել, այդ լրագողները ինչ կմտածեն մեր մասին, մի քանի սենց լավ բաներ կգրենք, կտանք թող անգիր անեն։ Չէ, ով ինչ գիտի թող ասի։
Ara de ce om ce n-ara? Vorten să le melic să se neșterta, dar echin a să-l anghi sau vorec. Ara de vom și-mi ești ce ghide me? Cări, dar asta nu ce anas. Հետո էլ են ապավեն նխարնել։ Բալաբեկը դրա այդ ինչ գործ ուներ։ Յա, ես է կար։ Ինչ էր ուզում գլխի սարքեր, Բալաբեկ։ Ես քո գլխին չեմ սարքել։ Այդ սաղին առաջի Վաշտի Արամի արածներ։ Ինքն է ինձ ստիպել, որ տենց ասեմ։ Էս ինչ ես խոսում, արա։ Զգաստ։ Ազատ, Ռշտուն, ձեն չանես, հասկացար, Բալաբեկ արագացրու։ Ինչ ես պետք ասեմ, հա? Վարուժն ասեմ։ Այ քեզի բան, ավես մեզ ամենոր չեն լողացնում, որ ես ասեմ, ամենոր լողացնում են, ի՞։ Բաստեղ քաբաբ խորոված տալիս են, հա? Ա, կամ ըստի սաունա կա, որ գրել են զինվորներին սաունա են տանում։ Վարուժն ուր է։ Կապտյորկում է։ Աղբեր, բալը ստեղ ինչ ա գրած։ Մենք ենքան ենք սիրում միմյանց, որ ատբոյին պաչելով ենք բարի գիշեր ասում, առավոտն էլ ենքան ենք կարոտած լինում, որ պաջում տալիս են հելում փաթաթում ենք, որ կարոտները սառնենք։ Մեր բեռնիցը կտրում են, տալիս են ուրիշների։ Կողքին իշարն ենք փնտրում։ Կողքինը չաղ ու բախտավորելի, մնացածը կարևոր չի։ Այդտեղ սիրով լցված ենք մեկս մնի հանդեպ։ Մի հետ դաժեն վերքի մի զույգ գուլբին տվի տղեք իզ մնին ու ես առանց գուլբա մնացի։ Ոտները սառան, հիվանդացավ։ Մի խոսքով, դա այդքան էլ կարևոր չի իմ հիմա։ Ինչքան են, որ զինվորը իր ոտները չմրսացրուց։ Բալ է ես մեկը։ Ես էլ իմ զինակիցների ոտքերը լվանում ու իրենք ինձանից շնորհակալ են լինում։ Եղբայրների նման ենք իրար հետ ապրում։ Ա, սա ասել չի լի։ Հալա Վարուժ, ես սենց ոնց կլին։ Տենց ա պետք, Ռաֆի։ Հիմա ինչ ուզում եք սաղատ նույն բանը ասեք, տենց լավ ա։ Էսա լավ։ Ինչ ուզում ես ասես, ընձերից լավ կգրեիր։ Ես ընդհանրապես չեմ ուզում հարցազրույց տամ։ Ոչ չես տա, է։ Գտած այն հարցազրույցը, ինչ որ այդտեղ գրած ա, ու վսյո։ Մարդ ուզում է մի անգամ բանակին գովերքող բանանի չենք թողում, թո այս անգամ իրա սրտով լինի։ Ու քո կարծիքով էս իրա սրտով, հա՞։ Լսի։ Բանակ հասարակություն կապը այնքան ամուր է, որ համարյա ամենօր քաղաքում ենք։ Հա դե մի հետ մեկտե մի ասա։ Բա չէ, բա էս էլ։ Ստեղ մեր թեյի մեջ ոչ մի դեղ էլ չեն գցում, որ կվնասի մեր տղամարդկությանը։ Ընդհակառակը ամենօր մեղրով պոպոկ ենք ուտում։ Հա ինչ հիմա, այդ մեկն է ջնջի, կարող է չհավատան։ Իսկ մեզ մեկին հաստատ կհավատան, չէ՞, նայ, մեր Վաշտը որոշել է պայմանագիր կապի ու մի քանի տարի ավել ծառայի։ Հա ինչ, խիտես չի լինում, հենա Մինասը ո՞նց պայմանագրով հետ եկավ։ Ջամշայանը, արա այդ յուրը չկա։ Վարուժ, ես էլի գովերքող բաներ ասեմ, բայց ոչ էս։ Չէ, Ռաֆի, հենց էս պտի ասես, հիմա տղեկին է գնա ասա, որ սաղ իմ գրածները անգիր անեն, ու վսյո։ Ոչինչ, տենց էլ ա պատահում։ Ավելի լավ գործերից մեջ խիստ նկատողություն գրենք, ասես թե հրամանատարը տենց ամոթանք տար։ Դե, իրականում մեր մեղքի բաժինն էլ կա, որ մեր զինվորները տենց են։ 100%-անոց վերահսկողություն հնարավոր չի, չես կարող անդադ գողքները լինես։ 100 ձևի ընտանիք, 100 ձևի դաստիարակություն։ Մարդկա 1000 անգամ ասում ես, մեկը չի մտնում գլուխը։ Ճիշտ ես, այս չի։ Այ եղբայրեք, էդ ի՞նչ ա անգել են կալկեքս, էդ ի՞նչ ես գրետը վետ տղեքին, որ ասեն։ Ռազի մոտա, քո համար էլ եմ գրեք, ասես կտա։ Ե, քեզ էլ թվում ա ես էդի ասողն եմ, հա, դու թարգի, հա։ Չեք ուզում ասեք, գնացեք Մելիքսեցյանը ձեզ իշտվել ա, հետ էլ ասեք։ Ե, մենք հետ ձայնազրկել ենք, հա,
Ե հասկացանք, որ բերանքսի վայր են գնում 21-րդ դար, բայց տենց հոչի ձևը այ եղբեր։ Ես ուրիշ բան չեմ կարա ասեմ, ինչ ուզում եք արեք։ Թույլ կտակ դիմի։ Դիմի։ Պարոն Մելիքսիսյան, այն բանը, որ տվել էիք, որ պետի սորվենք, այդ սաղս պետի սովորեք։ Բոլորդ։ Հա, բայց նես չինի, որ ես ենք, կեսը ուրիշ բել սովորեն։ Ոչ մի կերպ, այսա գալու եմ ստուգել։ Լսում եմ։ Տղեք եկեք մենք մեր ձևով ասենք, հա։ Մենք մեր ձևով չենք ասելու։ Դու արայ շֆունտիկ, դու արդեն շատ ես չափերը տաստում, գիտես։ Հաշկիս հետ Մելիքսեցյանի փոշին նստել ավրետ, հա։ Ին վրա ոչ մի փոշի չի նստել։ Ինձանից այնքան են հարցազրույց վերցրել, հա, որ ես արդեն հմտերեսն եմ դարել։ Ես շատ եմ ֆոտոսեսիաների մասնակցել։ Երևի հազարից ավել ֆոտոնկարներ ունեմ, հա։ Հա ո՞մա պետք է քո նկարները, ո՞։ Ո՞նց թե։ Դրանք հո սովորական նկարներ չեն։ Դրանք ամեն մեկը գլուխ գործոցներ են։ Չես խոսում, այ դա ի՞նչ գլուխ գործոց։ Այդ նկարների մեջ նույն դու ես, նույն քո սև դեմքը չի, նույն քո երկար գիտը չի, նեղ գլուխը չի։ Ի՞նչ ես գլուխ տերս արտոկո։ Հա բայց ինչի՞ տենց որ։ Կար։ Դա բրատան։ Բայց ֆոտոսեսիայի միտքը վատ չէր։ Լավն էր, չէ՞։ Մյուս հանդիպման առիթն եք արդեն։ Ես պատկերացնեմ ինչքան անհետաքրքիր հարցազրույց կեղնի մեր Վաշտի հարցազրույցը։ Ինչ ես տենց ասում որ։ Հիմա ու բդիք ձեր Վաշտից հարցազրույց տա, միատ եմ կսեր։ Համոն բդի լավ հարցազրույց տա, թե Կագոն։ Թե Անտոնը, հա, մեկ է կրնա լավ հարցազրույց տան հրաշն ու Սևակը, չէ։ Կսեմ կոնենզի քիչում շատ հարցեր տա, այն որ Վաշտի խայդարակ չի ուներ։ Մի քիչ շատ, չի՞։ Ինչո՞։ Ինքնավստահություն է։ Հա, չէ, բաբշիտը իմ ինքնավստահությունը ավելի շատ է, պրոստը ես քիչում զուսպ տղա եմ, էլի։ Դե հիմա ասեք դենամ սովորել եք թե չէ։ Ուրտակ դիմել։ Պարոն Մելիքսեցյան, լրագրողները արդեն եկել են։ Ոնց մտել են դες արդեն։ Ճիշտ այդպես։ Հələ դուք փորձվի մեկը չիմանա։ Տղեք, էդ ինչ պետք է արվի, սորվեիք որ։ Չես իմացել։ Բտորմա հարցրի։ Մելիքսեցյանը մի հատ բանա գրել տվե, բանակը գովեր կողել, պետք է սովորենք, անգիրանենք ասենք։ Ինչ չխտե։ Ես հաստատ է չեմ ասել, ինչ ուզումա թողանի։ Հələ տվեք տեսի մետի չեք էրել։ Իմ մոտա։ Մելիքսեցյանի գրածը դավելը ռազմիկի ամենասիրած տողերը։ Իրասիրած գիրքն է, էլի։ Հա բայց տղեն լավ է գրել, ինչա։ Համեցեք ներս։ Մելիքսեցյան ջան, սկսի։ Սկսեմ։ Ներկայացեք, խնդրեմ։ Խնդրեմ ներկայանամ ձեր խոնար ծառա Համբարձում Համբարձումյան։ Դու տեսել ես այդ Համբարձումին ինչ եմ անելու է։ Այնտեղ հումորով պատասխաններ եկա, որ կուզենային նայեիք։ Ավակ դեսան Մելիքսեցյանը լսում են։ Մելիքսեցյան, ներկայացի։ Ինչ սովորեցիք ձեր ծառայության ընթացքում։ Ուրեմն սովորել ենք սատկացնել, գցել քաց ու տակ, անվորմաբար ու անվերապահորեն տալ պատերով։ Թշնամ ունի իհարկե, էլի։